Ամենք <San> սկսում ենք մեր հանդիպումները։ Դասեր չեմ ուզում ça անվանեմ, որովհետև ça դբրոցի դուք էլ դասա, դասարանում չեք, ասեմ Ձեզ, ça սա, մենք ça անվանել ենք էսպես Մարանաթա հանդիպումներ։ Ահա, այսինքն մենք ամեն շաբաթ հանդիպում ենք ունենալու իրար հետ, և դրա անունը դրել ենք Մարանաթա սիրներես, ուսումնական հանդիպումներ, հա։ Ինչիա, ինչ ենք դրե Մարանաթա Աթա հենց այդպես, հա մեծ կրեատիվ թիմը մտածումներ ինչ անուն դնենք վեր հասանք նրան որ դրվեց այն անունը ինչի համար որ մենք հավակվել ենք այսինքն մենք հավակվել ենք այստեղ որ պատրաստվենք ծիրոջ գալուստին հա մենք հավակվել ենք այստեղ որ մի քիչ շուտ մենք պատրաստնինենք որովհետեւ Հիսուսն ասมะ հա գողի նման եմ գալու դրա համար արթուն ըղեք մենք հավակվել ենք այստեղ որ արթուն լինենք সিরিয়াস հա որովհետեւ ասมะ օրն ու ժամը չգիտեք եբեմ գալու Դեսեք մենք մի երկու տարի առաջ ունեցանք զորա վարժություններ, հիշում եք, հա։ Զորա վարժություններ, որ պատրաստվենք վերջի օրերին։ Մենք այդպեսի զորա վարժություններ ունեցանք, առունը տենց էինք դրե, ու ասեմ ձեզ, մի հատ տեստ անցանք, այդ COVID-անունով 1-ը եկավ ու անցավ, ու այդ զորա վարժությունները շատបាន մեզ տվեցին, ոչ թե COVID-ի գալը։ Մենք COVID-ի մեջով հեշտ տանցանք, հա, բայց վերջը դեռ չի եկել մեր մենք դիկը գործ ունենք այս երկրի վերանելու դրա համար մենք պիտի պատրաստենենք համ վերջին համ տիրոջ գալուստին անունը դրել ենք 마րանա թա դու գասես էt ի՞նչ է նշանակում լավ է քանի որ դբրոցում ես արդեն կարասես ռոպեից գրես այսօր բացման խոսք է այսօրվա դասը ուղակի ծածում նա քնություն չի լինելու բայց կարող ես արդեն գրես օկտագորցես թուղթ գրիշ կամ չգիտեմ եթե համբյուտերով ես գրում ուղակի նշումներ անես առաջի կորնթացից 16-րդ գլուխ 22 խոսքից կկարդամ։ Պողոս արաքելը գրում է այսպես. Եթե մեկը տեր Հիսուսին չսիրի, անიცված լինի։ Մարանաթա։ Դե արեհاسկացի։ Եթե մեկը տեր Հիսուսին չսիրի, աս մանիցված լինի։ Հետո աս մարանաթա։ Մեր տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր հետ լինի եւ իմ սերը ձեր ամենի հետ լինի։ Քրիստոս Հիսուսում ամեն։ Լավ է, չէ՞։ Ով Հիսուսին չիսիր ու մանիցված լինի, ស្គզբես մա անես կարճակում, հետո աս մարանաթա։ Հետո շարունակում ասում է՝ «Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր հետ լինի, իմ սերնը ձեր հետ լինի»։ Գիտեք, այնպես չի որ Պողոսը եկեր անից էր մարդ կանց։ Պողոսը մյդ կարևոր բանը ասում է այդտեղ. «Ովոր Տեր Հիսուսին ճանանչում ա ու չի սիրում ինքը արդեն անիծված ա»։ Ովոր Հիսուսի մասին լսում ա ու իրան չի ընդունում, ինքը ընանում ա անեսկիտակ։ Ու հետո ասում ա միան քամից Մարանաթա։ Մարանաթա ինքը հունարեն չի։ Պողոսը ամբողջ նամակը գրելա հունարենով։ Պատի ասում եք նախադասությունը ասում եմ եկել քեսից եբրայերենն է մտնում հрьяաների լեզվով երկու բառ ասում է մարանաթա ու էլի շառունակումա հունարենով մենք դբրոցում կանցնենք իհարկի հա է ոնց ագրվել ինչա գրվել հունարենով է գրված ասածաշունչը նոր գտակարանաներոցում բայց պողոսը հետակրկիրա որ նախադասության մեջտեղում երկու բառ եբրայերենն է ասում մարանաթա ու շառունակումա ու գիտեք ինքը իր իմաստը մարանաթայի ը ճիշտ է հայրեն թարգմանությունում գրած Տերը գալույա գալիս է բայց իրականում նշանակում Տերը եկել է իրական իմաստը հենց է դա Տերը եկել է ու ինքը ասում է ով չի սիրում Հիսուսին անիծված է որևէտեր Տերը եկել է արդեն եթե դու դու ոչ մասին լսեցի չանջեցիր չսիրեցիր ա ոնց որ շատ մարդիկ կան գալիս են եկեղեցին իրանք տենց էլ Տիրոջը չես սիրում մաթի տարիներով գալիս են եկեցի, եկ ասենք նույն գողությունը, նույն սուտը, նույն էսի մամբասանկը եւ այլ եւ այլը։ ᱟս մա ով որ ጢրոճը չի սիրում, սիրեշ, չի սիրես չսիրես Տերը գալիս է, եկել է Տեղը։ Այս Տեղը օգտագործում է այդ բառը՝ Մարանաթա, հա, բայց մենք քանի որ հայ ենք, սիրելներս, որ նշանակումա Տերը եկել է, մենք հայերեն թարգմանություն գրածա Տերը գալիս է։ Եվ քանի որ մենք հայ ենք, մենք վերցել ենք մեր տարբերակը, որ պես նշանա բան մեր էս ոսumnakan հանդիպումների ու տենցել կոչել ենք 마라나타։ Ինչ գիտեմ, երևի մեզ ցույց կտան, հա, որ նշանակումա Տերը գալիս է։ Այսինքն մենք պիտի պատրաստվենք Տիրոջ գալուստին, հա։ Ամբողջ մեր հանդիպումների իմաստն էնա, որ դու պատրաստվես Տիրոջ գալուստին։ Դու պատրաստ դինես, երբ որ քո ծնունդնա մարդկան спаսումես, դու պատրաստված ես, ճիշտ է։ Պատրաստվել ես, ամեն ինչ արել ես, tortը թխել ես, Երկու ժամ հայ լուդի մացը կանգնելես, պատրաստվելես։ Մենք էստեղ պատրաստվելու ենք տիրոջ գալուստին։ Շատ ավելի կարևոր օր է տիրոջ գալուստը, քան սա թե իմ ու քո ծնունդը։ Դրա համար մենք պիտի լրիվ պատրաստվենք իրենց։ Դու այդ այդ սրտով, այդ նպատակով, այս 7-6-7 ամիսը որ կլնես, այդ դասերին այդ սրտով ըղի, որ ես եկել եմ պատրաստվում տիրոջ գալուստին։ Լավ։ Փակ ծրոջը։ Հիմա եկեք մի քիչ խոսենք աշակերտությունից, ասենք Օվսեիի, Օվսեիի Մարկարեացուն 4-րդ գլուխ։ 4-ի 6-ում տեսեք ինչ է ասում Մարկարեն։ Իմ ժողովուրդը բնաջինջ եղավ գիտություն չլինելու համար։ Ո՞ր էլ գիտությունը որովհետեւ դու մերժեցիր դիտությունը ես ել քեզ եմ մերժելու իմ քանանայությունը եւ դու մռած արքոստոյընքը ես ել կովորտքանցն եմ մռանալու տեսեք սկզբից ասում իմ ժողովուրդը կործանվում է դիտություն չունենալու պատճառով ովսեի մարկարեություն 4:6 եկեք այսօրվանից պայմանավորվենք որ պիսի զայներ չլինի եթե դու ես հաստատե շնչան տեղ եմ ասում որտեւ հիմնականում դասերը ես եմ տալու Ես աստվածաշնչյան տեղ եմ ասում՝ դու չես հասցնում։ Եթե դու չես հասցնում, ձերկդ ողarzում ես, այսպես։ Չես հասցնում տեղը իհիշես։ Այսպես կանես ես, կան ես, ես կասեմ տեղը։ Հա, այսպես բարձացնում եք, ես ասում եմ, ոչ մի տեղ ոչ մի բան չի գրվելու։ Ես բարձացնում եք, ես ասում եմ։ Լավ։ Եթե հանկարծ դու չես հասկանում տեղը, որովհետև հայերեն ա, երկու ձեռք այսպես կբարձացնես, ես ռուսերենով կասեմ տեղը։ Լավ մեկ նշանակում ա չի լսեցի դեպի երկու նշանակումը չհասկացա հայերեն իմաստը։ Պայմանավորվեցինք, հա։ Գնում ենք առաջ, որ պես իրար չհարցրեք, այդ քչփչեն փողանարումա կամ քես համ կողքին, դամ կողքիտ կողքինին։ կի Գնացինք Օսիա, հա, եթե ինչ որ ռուսերենով Օսիա, եթե չեմ սխալվում, եթե սխալվում ռուսերենի մասնագետները խնդրում են իսկ հուշեք։ Տեսեք ինչ ասում, ասում է, ժողովուրդը կօգտանվում է գիտություն չունենալու պատճառով։ Բայց գիտեք, խնդիրը նրա մեջ չէր, որ սովորեষ্ণ սովորեսնող սովորես չկար։ Խնդրի դեպքում ինչի՞ մեջ ես ժողովրդի, ասում ես դու մերժում ես գիտությունը։ Դու չես ուսում սովորես։ Դու մերժում ես գիտությունը։ Գիտություն չունես, որտե՞ղ մերժում ես գիտությունը։ Հա՞, շատ կարևոր է սա տեղը, որովհետև մենք հասկանանք, որ մենք այսօր տեղ ենք, որ ընդունենք գիտությունը, ոչ թե մերժենք։ Դրա համար է սիրտը բդիմիշտ բասլինի։ Եթե գիտություն չունես, քեզ հեշտ է խաբելը, սիրելիս։ Եթե գնա սխանուտ Երկու հատ 1 ռուբլիանոց իր առնես, քեզ ասեն 7 ռուբլի։ Դու գծից աղես, չէ՞, որտեվ գիտես 2 ռուբլի անում, ուզում են խաբեն։ Բայց եթե չիմանաս, 1-ին գումարած 1 հավասար է 2, ենքանե՞ չդա քեզ խաբելը, որտեվ չես իմանում։ Իսկ երբ որ մի բան եք գիտես, քեզ խաբելը շատ դժվար է։ Հիսուսին սատանան մոտենում էր միշտ խոսքով, որ խոսքով խաբեր։ Հիսուսն է խոսքով ապտակում էր իրան։ Հիմա տեսեք, եթե այս օրինակի համար ասեմ Ինչպես են համագործակցում իրար հետ հիպոթեզային մարմնացումների ֆունկցիոնալ կապը եւ լագրանժի վերջավոր աճերի բանաձևը ով կարայինս պատասխանի գիտեք քիչ եք պատասխանում ինձ որովհետեւ եթե մեկը բարձրագույն մաթեմատիկա իմանար իսկ դու պարտադիր չի իմանաս դա ինստիտուտում հատուկ ինստիտուտներում են սովորում կմեր կանար կասեր դու լրիվ անիմաստ բան ասեցիր ես իրոք անիմաստ բան ասեցի Մեկը մյուսի հետ ոչ կա, ոնց որ ասեի, ինչ կապ ունեն իրար այդ աշունը ու ճագուճը։ Դու կցիտաղեր, չէ՞։ Այեստես մի բան ասացի, պրոստը բարձ մաթեմատիկական լեզվով ինչ որ մի բան ասացի։ Տեսեք, եթե որ դու մի բան չգիտես, քես էշտա խապելը։ Դու կասես, ես ինչ, ես ինչ, ես կարայ մի քիչ ավելի խորը խոսայի, խոսայի, դու ասես, այ մեր հովի վերջին իմաստն մարտա, բայց իրականում ոչ մի բան չասեի։ Ուղղակի ինչ որ ֆրազաներ ասեի, ասենք բարձագույն մաթեմատիկայից։ Դրա համար Դես է երբոր դու միման չգիտես քեզեಷ್ಟա խապել։ Այսօր ժողովուրդը, քրիստոնյա ժողովուրդը խապնոած է սատանայի կողմից, որովհետև չգիտի խոսքը։ Դնամ որ ինչքան դու խոսքը լավ գիտես, այնքան սատանն քեզից հեռու է մնում։ Նեմիայի դե 8-րդ գլուխ առաջի խոսքից կկարդամ։ Նեմիա դե 8-րդ գլուխ առաջի խոսքից։ Աստծո ժողովուրդը հետ է կանգնել Աստծու ամեն ինչ ավելիված է խնդիրներ իրանք ստրկության մեջ են հետո մի զորավոր աստծո цаռը սիրտը ցավում ազգի համար գալիս է փորձում է իր երկիրը վերականգնի այդ գերության աբերանքների մեջ նեեմյանա դա ու ինքը հավակում է ժողովրդին Ու բերում են գիրկը Աստծո խոսքը, սկսում են Կարթալ հрьяների առաջ։ Հրապարակում հավակումա հավակում, հրապարակ, որ խոսքը կարթա, ու ես ուզում եմ ասել էս կարթամ։ Գրված է եւ բոլոր ժողովուրդը ժողովվեց մի մարդուպես այն հրապարակը, որ ջրի դրան առաջ էր եւ ասեցին Եզրաս դպրին, որ Մովսեսի օրենքի գիրկը բերե որ Տերը հավայեց Իսրայելին։ Եւ Եզրաս քահանան բերեց օրենքը ժողովքի առաջ, որ բախկած էր մարդից ոչ ին և ամեն հասկանալու կարողություն ունեցողից 7-րդ ամսվա առաջին օրը։ Ես եկ ասում եմ, ասում եմ, բոլորը մի մարտի պես եկան խոսքը լսելու։ Աստեղ կարևոր բանը շեշտում, ասում եմ, կանայք, տղամարդիկ եւ բոլոր հասկացողները։ Ցանկ գիտես ի՞նչ է նշանակում, որ ամեն մարդ, ով հասկացողություն ունի, ինքը պիտի խոսքը իմանա, իր հասկացողության չափով։ Տերամար մանուկները մանկական աստատաշունչ են, քարտում պատանիները պատանեկան դրքերն են քարտում աստծո խոսքի, մեծերնél աստատաշունչն են քարտում։ Ինչի՞ համար որ ամեն մեկըս խոսքի աստմակրթի երախային փոքր ժամանակوانից, կրթիր, որովհետև հետո շատ դժվար է լինելու։ Ամեն մեկս կանչված է իր հասկացողության ճափով, իր հասկացողության ճափով ինքը կրթվի։ Դրա համար էսօր դսեք տարբեր տարեհի մարտիկ եք ստեր նստած։ Եվ ինչ տեղی ունեցավ։ Գրված է 5-րդ խոսքում Եզրասը Բաթես գիրքը, Եզրասը շատ լավ քահանա էր դպիր էր, հա, མ་այն ամ քահանա էր։ Բաթես գիրքը բոլոր ժողովրդի աչքի առաջ, որովհետև ինքը բոլոր ժողովրդից վեր էր, երբ որ Բաթես բոլոր ժողովուրդը կանգնեց։ Տեսեք, արդեն հարգանքը գիրքի հանդեպ։ Դու այսօր գիրքը հարգելով ես եկել այստեղ։ Այս խոսքը, այս գիրքը հարգելով։ Գրված է հենց որ գիրքը Բաթես քահանան ժողովրդը բոլորը կանգնեց։ Հա հիմա ព្រះប្រេសիդենտները որ ներս են մտնում մարտիկ կանգնում են։ ԱSTEG գրքի հանդեպ հարգ պատկառանք, ասում է, երբ որ դիրքը բացեց, բոլոր ժողովուրդը կանգնեց։ Եզրասը օրհնեց իհովա մեծ աստուն եւ բոլոր ժողովուրդը պատասխանեցին ամեն ամեն իրան зерկերը բարձացնելով, խոնարվելով երեսի վրա minIndex գետինը երկրպագություն արեցին ጢրոջը։ Եվ Հեսուն, բանին, սարաբին, համին եստ մարտիկ են։ Ակուբը, սաբեթան, ովդիան, մաասյան Եվ 밸ի իվալի՝ տարբեր մարդկանց առունལ་ տալի ասում է, ասմա, օրենքը հասկացնում էին ժողովրդին, եւ ժողովուրդը կանգնած էր իր տեղը, եւ կարդում էին Աստծո օրենքի գրքումը հստակ, բացատրություն տալով հասկացացնում էին կարդացածը։ Տեսեք ինչ ասում, ասում է Բացի Եզրասից, Եզրասը կարդում էր, կար մարդկանց թիմ մոտ 10 հոգու անունն է գրած այս տեղ, որ իրանք հստակ հասկացնում էին ժողովրդին, ինչ ա գրված խոսքո ուսուցիչների մասին է։ Դեսեք, ինչ որ գրծած գրքում մենք էլ նույն բանն ենք անելու։ Մենք կարդալու ենք ու ընթացքում փորձելու ենք հստակ բացատրել ինչա գրված, հա՞։ Ոնց որ ստեղ խոսքի մեջ է ասում։ Եվ ինչը ասում։ Երբ որ ժողովուրդը գնաց ուտել խմելու եւ բաժիններ ուղարկելու եւ մեծ ուրախություն անելու, որովհետեւ 12 խոսնեմ կարդում, որովհետեւ հասկանում են այն խոսքերը, որ նրանց իմացնում էին։ Երբ որ ճիշտ բացատրում են քեզ, Գրածա իրանք հասկանում էին այն խոսքերը, ինչի հետևանքով գիտեք ինչ եղավ։ Երբ որ դու ճիշտ հասկանում ես խոսքը, գրածա ժողովուրդը գնաց ուտել խմելու եւ բաժիններ ուղարկելու։ Երբ որ իրանք ճիշտ հասկացան Աստծո խոսքը, գիտեք ինչ տեղ ունեցավ։ Ուրախություն եկավ իրանք սրտերը։ Ես որ իրանք ճիշտ բացատրեցին։ Երբ որ դու մի հատ դառը ցավալի մի բանի մեջ ով ես անցնում, Ո՞ք է զաստս խոսքը կարդում ոսման լսի հույս կա քո համար հեսա տերը հրաշք կանելու որտեւ ինքը հավատարիմ ինքը քեզ չի թողի երբ որ քեզ հասկացնում են դա ի՞նչ ենում, է տեղ ունենում ուրախությունն է գալիս հասկանում ես ուրախը տերը ինձ չի թողի սատանանա խափում ասում ո՞նց մնացել ես մենակ հասկացողությունը բերում է ուրախություն եւ երկրորդ ասում ուրախացան գնացին ուտել խմելու եւ բաժիններ ուղարկելու այսինքն գնացին ուրիշներին օգնություն ուղարկելու։ Սիրտը դա լծվում է ուրախությամբ ու զոհաբերելու ցանկությամբ։ Տեսակ ոնց է մարդը փոխվում։ Մարդիկ, ովքեր գերության ստրկության մեջ, վախի մեջ էլ կանգնել են, երբ որ խոսքը լսեցին, սկզբից լացում են, որ ես ինչ ենք հետ կանգնեմ, են, կապաշխարում են։ Հետո կանանն ասում է, այս ամոչ չկարթացի, ասում է՝ մի լացեք, այսօր ուրախություն որա։ Ու իրենք տեսեք, մի անգամից գրածա գնացին ուտել խմելու ուրախանալու եւ մարդկանց բաժիններ բաժանելու։ А երբ որ մարդ քրիստոնյան հասկանում է, թե այդ դիրքը ինչ ասում Իրան։ Ինչը ասում Իրան իր ապագայի ու իր այսօրվա մասին, իր ականությունը ոչ թե ինձ սատանանակարում քո առաջ։ Մի անգամես բանը փոխվում աստրաայանյան, հա, քո հոգեվիճակը փոխվում է, դու լսում ես ուրախությունով։ դու լսում ես զոհաբերող սրտով։ Եվ 13 խոսքում գրված է այսպես։ Եվ երկրորդ օրը Բոլոր ժողովրդի տոհմապետերը, քահանաները եւ ղեփտացիները ժողովվեցին Եզրաս դպիրի մոտ օրենքի խոսքերը ելի հասկանալու համար։ Հետա քրկիրա, տեսեք արդեն հաջորդ օրը, ասྟեղ ասումա հավաքվեցին ծառայողները, որ ելի խոսքը լսեն։ Թե ժողովուրդը արդեն գնացել է ուտել խմել ու ծառայողները էլի հավակվեցին խոսքը լսելու։ Այսի ձեր մասին է, սիրելիս։ Թե դե եկեգացու ժողովրդի շապատորն է գալի ծառայություն, դու էսօր էլի հավակվել եք խոսքը լսելու, որտեվ դու արդեն ծառայող ես, դու չես այլ իմանում։ Տերը քեզ արդեն կամաց կամաց ընտրում է իր համար, իր ծառայության համար։ Դրա համար Իրամար դու էսօր էլի եկել ես խոսքը լսելու, հա՞։ Դու շապատը մի անգամ ավել ժողովրդից գալու ես խոսք լսես։ Տեսեք,ստեղ կոնկրետ չշտում ասում, այերկրորդ օրը Բոլոր ժողովրդի տոհմապետերը, քահանաները ժեղ, եւ ղերտացինին է ժողով վեցան լսելու։ Այդ ծառայող մարդկանց անուններն է տալի։ Իրանք հավակվեցին լսելու։ Դรามար բարի գալուստ է, Սիրելիս։ Բարու գալուստ է, բարի գալուստ է հանդիպումներին մեր։ Աշխատի չբացակայես։ Եվ մի հատ կարեւոր բան, քանի որ երեք օրյան ժամերին է մեր մոտ։ Ես կխնդրեմ ձեզ գալուց առաջ մի հատ անպայման <th>արմանակ նորգակ։ Ան Սառը ջերով կանեք քուրիկնեին դժվար է սառը ջերով այդ ամենն չանել հասկանում եմ բայց մի բան արեք <th>արմացեք որովհետև երեկ այն ժամը որ դուք էիք <th>թարմ լինես հա արդեն այն օրը իր երկրորդ մասին է հասնում մարդը այդ ժամանակ մի քիչ ավելի մի քիչ ավելի ամեն ինչը սկսումա դանդաղել հա մոտը քեզ մի հատ կշարժես նոր կգաս լավ serializer եթե պետքա սուրճ խմել սուրճ խմի նոր արի բայց արթուն եղիմ այդտեղ այդտեղ քնել չկա ես տեսնեմ մեկը քնելա ձեն չեմ անելու մեկ էլ մի անգամից գորալու եմ դիմացեք, հա? Հետո չասեք Կարի ազատը գրի վախով բռնվելա։ Հա, ես հավես չունեմ։ Փարքաստուն։ Լավ, գնանք առաջ։ Ինչի ապེད་ սովորելը։ Տեսեք Մարկոսի աբետանան առաջի գլուխ 21 խոսքից։ Մարկ առաջին 21 խոսքից, 21-22-ն եմ կարդալու։ Հեսուսի մասին է գրված, եւ մտնում են Կապառնայում եւ շուփոտ շուտով շափատ օրը ժողովրանը մտավ եւ սովորեցնում է։ Եվ զարմանում էին նրա բարթապետության վրա, որովհետև նա նրանց ինչպես իշխանություն ունեցող սովորեցնում էր եւ ոչ թե դպիրների պես։ Տեսեք, մենք պիտի մի բան հասկանանք, Հիսուսը շաբաթ օրը մտելա ժողովարան։ Ինչի մտել ռեստորան, ի՞նչ մտել, չգիտեմ, խաղակապետարան, մտելա ժողովարան։ Ժողովարանը գիտեք որտեղնա, որ հрьяները հավաքվում էին ամեն շաբաթ ցինագոգա ամեն շափատ հավակվում էին խոսքը կտրելու ուսումնասիրելու որ ասում են տառերը կտրում է իրանք հավակվում էին ամեն շափատ ուսումնասիրելու ու գիտեք ի՞նչն է հետա քրկիր Հիսուսը մտեցելա իրանց Հիսուսը ոչ թե սովորեցնում է փողոցի մարդկանց մտելա խոսքը իմացողներին է սովորացնում հա տեսեք գրածա մտելա ժողովրան ու սովորացնում է խոսքը իմացողներին Հիմա այսօր դու ստեղ ես։ Մի մասը կարող է մի ամիս, երկու ամիս առաջա ապաշխարել, մի մասը դ կարող է մի տարի, երկու տարի, մի մասը կարող է 10 տարի, 20 տարի առաջա ապաշխարել։ Տարբեր-տարբեր տարիքի քրիստոնյաներ եք, տարբեր տարիքի քրիստոնյաների հավատքի տարբեր դպրոցներ antzած եւ այլը եւ այլը։ Այստեղ գիտեք ի՞նչն է, շատերը մեզ լսում են որ 30 տարվա, 40 տարվա հավատացել են։ Այստեղ կարևորը գիտեք ի՞նչն է, գրածա Հիսուսը ժողովարանում էր սովորացնում։ Ու իրանք զարմանում են ասում են, այս էս էս Մենք ոնց որտե՞ս ամեն ինչը գիտենք, բայց մեզ որ սովորացնում են, այնտեղ իշխանություն չկա, ես ո՞վ եմ։ Հիմա տեսեք, ո՞նցի փոխվել։ Ո՞նցի փոխվել։ Հիմա ինձ էլ ամեն մեկը տարբեր գիտելիքներ ունեն Աստվածաշնչյան։ Բայց այդտեղ կարևորը գիտես որնա, որ ամեն մեկը այդ դիրքից չգա։ Մի հատ գամ տեսնեմ, ինձ հազաբան կասեն, թե «քսովորեմ, թե նույնննա» հաստատ շատ թազա բան է սովորելու բայց կարևորը գիտես որն է որ աշակերտի սրտով լինես որ դու պատրաստ լինես վերցնելու եթե դու աշակերտի սրտով լինես որովհետև դու եկելես այդեղ որպես աշակերտ միգուցե դու ցանկանում շատ լավ ծառայող ես շատ լավ քարոզիչ ես շատ լավ ուսուցիչ ես կապ չունի դու այդեղ աշակերտի դիրքում ես հա այդ դիրքով սիրտը պատրաստի որ նիհաս սաղազ գինես ես հսոված ճեմեր Եթե դիրքը եթե դու ունենաս, դեր քեզ բանկ ունենա սովորացնել ու սիրելես։ Ամեն։ Ամեն։ Փարք ጢրոջը Ղուկաս 19:47-48։ Եվ ամեն օր սովորեցում էր նրանց ծաճարում։ Բայց քանանայե պետերը եւ դպիրները եւ ժողովրդի գլխավորները ուզում էին կործնել նրան։ Եվ չէին գտնում թե ինչ անեն, որտեւ բոլոր ժողովուրդը նրանից կախված էր լսելով։ Ես եկ ասում եմ բոլորը կախված էին լսելով Ժողովուրդը սիրտը պատրաստ էր իրանք կախված էին որ լսեն ոչ թե ասում էին այլ էս Հիսուսն է Ղուկաս 19 47 48 չեն ասում այլ էս Հիսուսն է այսա ինչ պետք է ասի որ չէ իրանք սпасումով եկել են կախված էին լսելուց Իսկ եթե դու սпасում ես որ ծիրոջից վերցնես տերը միշտ ཐարմ կերակուր ունի քո համար Մանամածտեղ դու աշակերտական ու ոցության տակ ես։ Մենք քեզ այսօր յուղով ոցելու ենք, ամեն մեկիդ օշնելու ենք։ Դու մտնելու ես լրիվ ուրիշ ոցության տակ, հա։ Ինչքան سیرտ այդ բաստինին այնքան շատ էս վերցնում استեղ։ Ինչքան سیرտ այդ կախված դինի լսելուց։ Գործ առակելոս 11:26-ը միտեղել կարթա։ Տեսեք, եթե եղա որ նրանք մի բոլոր տարի ժողովվում են, են եկեղեցու մեջ եւ շատ ժողովուրդ են զովորեցնում։ Եվ աշակերտներն առաջինը Անտիոքում քրիստոնյա անվանեցին։ Գործ առակելոս 11:25-րդ խոսքն էր սա, 25։ Զիանի ապոստլոս։ Տեսեք, այսպեսի շատ բան հարանվանումներ ու ուղացուններ կա, որ ասում են Սուրբոքին մեր մեջ է, ինչի պիտի սովորենք մենք։ Մեզ կարիք չկա սովորենք որով է իրանք տեղերեն վերցնում Հովանեսի ավետ առաջի Հովանեսի 2:27-ում ասում ասում է ոցությունը ձեր մեջ է եւ կարիք չկա որ մեկը ձեզ սովորացնի այն ոցությունը որ ձեր մեջ է դեզ ամենից սովորաստում է այդ առաջի Հովանեսում աղաց 2:27-ում Հիսուսն էլ Հովանեսի ավետարանում 14:26-ում դրան նման մի բան ասում ասում է կարիք չկա որ մեկը ձեզ սովորացնի որտեւ Սուրբոհին գա ձեզ սովորացնի մխիթարի չէ երբոր եկավ ամենбан ձեզ սովորացնի եւ ես տեղերը վերցնում են ու արթարանում են մարդիկ որ դե աստված ինձ կսովորացնի ի՞նչ կարիք կա ես սովորեմ։ Ի՞նչ կարիք կա որ ինձ մեկը սովորացնի Սուրբ ոքին իմ մեջ է։ Իրականում սա դրա մասին չի։ Ոչ Պողոսը, ոչ Հիսուսը ինըկատի չունեն որ Սուրբ ոքին քո մեջ է, ինքը քեզ կսովորացնի, քեզ պետք չի սովորացնել, ընդհանրապես սովորել։ Եթե այդպես լիներ, սիրելներս, նոր կարդացի գրածա Պողոսը մի տարի, հա, մի տարի սովորացնում էր դբրոցում։ Եթե այդպես լիներ, մենք գործ առաքելութից հետո կճղենք գցենք աստվածաշունչը որովհետև այնտեղ ողոսին ամակներն է ինչ կարիք կա մենք ողոսը մեզ բան սովորացնի մեզ ոճությունը ամեն ինչ կսովորացնի հասկանում եք երբ որ դու բռնում ես բառը ընկرمես ծայրայղության մեջ դու կդերվում ես իրականությունից իրականությունը նրա մեջ է չա, որ Դեսիկ, երբ որ խոսում ենք ես կլինի ծառայության ժամանակ, կլինի էստեղ դասի ժամանակ, դու գիտես եթե սովորում, այն օծությունը, որ կոմեջա, ոգնումա քեզ, այն ինչ որ տալիս են ճիշտ ճեվով բացվի կո համար ճիշտ ճեվով մտնի սիրտը։ Այս ça-ն է նոցությունը, որ պետքա կոմեջա քեզ կսովորացնի, բայց եթե քեզ չբացեն, շատ դժվար է, շատ բաներ հասկանալը։ Եթե քեզ չեն բացում, որովհետեւ այն մարդը, որ քեզ ծածում այննան են չի, որ ինքն է Իրանից է ծածում, շատ հաճախ հազար տարով ուսումնասիրված իրականություններ են քեզ միանգամից դรามադրում, որ դու դա ուսումնասիրելու համար 70 կյանքը քեզ հերիք չի, հա? Դรามալ ես կխնդրեմ իրոք secret bass լինի, որ պեսի այն ոճությունը, որ կոմեջ, հա, կարանա օկտագորտի խոսքը քեզ բան սովորացնի։ Լավ։ Տեսեք, ուրեմն Շառնակույսը կարթա մենց էս նույն խոսքի գործ առաքելོས་ 16-26, 11-26։ Ինչքան կարևոր է սովորել ու հետո ճիշտ քայլերես անում։ Ասումա մի տալի սովորեսնում են եւ հաջորդ խոսքում ասումա եւ այն օրերում Երուսաղեմից մարգարեների իջան Անտիոք, եւ նրանցից մեկի անունը Ագապոս, վերկացավ հոգով իմաստ տվես, թե բոլոր աշխարի վրա մեծ սով է լինելու, որ կոդիոս կայսեր ժամանակին եղավել։ Բայց աշակերտներ որոշեցին, որ իրանց ամեն մեկը, որքան որ կարող է, օգնության ուղարկի Հերաստանում բնակված իեհպայերին, որ արեցինել եւ ուղարկեցին երեսների մոտ Բառնաբասի եւ Սողոսի ձեռով։ Ինչի՞ եմ կարդում այս մասը։ Տեսեք, Պողոսը մի տարի իրանց սովորացնում է։ Ես եթե չսովորեն, իրանք էս քայլերը չէին անելու։ Մի տարի հետո մի հատ Մարկարիա գալիս ու ասում է երկրի վրա ցով ալինելու։ Տեսեք, եթե սովորած չլինեին, էդ մարկարին ով էր լսելու բայց իրանք փողոսը մի տարի սովորածները որ կա մարկարեություն մարկարեությունները տերից են գալի մարկարեությունները բռնելա պետք մարկարեություններին հետևելա պետք մարկարեությունը գնալա պետք այս ամենից իրանք արդեն սովորել են գրածა հենց որ մարկարեն եկավ ասած սովալ լինելու ոչ մեծ չասես դեռ ասես ֆոկուսնի կա թե չէ ճիշտա ասում թե չէ գրածա մի անգամից հասկացան եթե աստծոս մարկարեությունը պիտի բռնենք ու պիտի գնանք դրա մեջ Դրանamar ինչ արեցին, ара գումար հավաքեցին, ուղարկեցին Երուսաղեմ, որովհետև Երուսաղեմուն վիճակը ավելի աղքատ էր, որովհետև հասկացան, ասումա ո՞նց ասես տենցել եղավ սովը։ Իրանք ուղարկեցին, որպեսզի Երեսաղեմի ժողովուրդը սոված չմնա։ Դեսեք կրթված մարդը ավելի հեշտ ա, օգտագործում կողմից, է Օգտագործում Աստծո կողմից, քան թե չկրթվածը։ Երբ որ դու ճիշտ գիտությունը բռնում ես, քեզ հեշտ է աստ Աստուն օգտագործել։ Աստված արդեն ասում է, ինքան ամեն ինչ տեղեկա՝ ալի իրան տանեմ իմ ճանապարի մեջ, արագ ու հեշտ։ Մի հատ էլ տեղ կարդամ՝ գործ առաքելոս 10:31։ Պետրոսը եկի Լաքոնելոսի ընտանիք եւ այսպիսի բանա տեղ ունենում։ 31 խոսքում գրվածա՝ Կորնելոս քողաուդ քը լսվեց։ Եվ քո ողորմությունները իջվեցին աստծո առաջ։ Հիմա ուղարկիր հոպե եւ կանչի Սիմոնին, որ Պետրոսը կոճում։ Սա մի քաշեղորտ Սիմոնիտան է հյուրի Սիմոնի ծովի մոտ։ Երբ որ նագա քեզ հետ կխոսի։ Գործ առակելոց 10-րդ գլուխ 31-ից 33 խոսքերն է։ Կորնելոսին Աստված ասում է գնա կանչի Թոփոսը Պետրոսը թող գա խոսի։ Եվ հիմա Կորնելոսը է դա պատմում Պետրոսին։ Ու հետո կարևոր բանը ասում Պետրոսին, ասում է Աստված ասեց Պետրոս առունով մեկը գա կա, կանչի թող հիմա խոսի։ Ու դեք կարևոր բան ասմ, ասմա, եւ ես իսկույն քեզ մոտ ուղարկեցի։ Դու ել լավ արեցիր, որ եկար։ Հիմա մենք ամենքս աստո առաշ կանգնած ենք, որ լսենք այն ամենը, որ Տերից քեզ հրաམ་արված է։ Տեսեք, ես կանգնած ենք որ լսենքի վրա, ես ուզում եմ մի քիչ կանգնեմ։ Էլի գալեսեմ նրան, այսօր շատ չեմ խոսելու, համարյա վերջացնում եմ։ Ա դասերը սկսելու են՝ յուր շապատվանից, քնությունները սկսելու են՝ յուր ամսվանից, հա բայց այսօր ուղղակի կարճ ուզում եք էս բացատրել սովորելու կարևորությունը. այստեղ ասում է կանգնած ենք, որ լսենք։ Հռոմեական ու բարձր պաշտոնյա կանչելա իրար բոլոր բարեկամներին, գիտեք իրանք հերիք չի անհավատ են, հա այդ բարեկամները, իրանք հռոմեական զինվորներ են, հռոմեական ծառայողներ են, հռոմի քաղաքացիներ են, իրանք մոտ բազմաստվածույնն է, իրանք կայսրն է, իրանք աստվածն է։ Պատիราցեք ի՞նչ մասա է։ Լրին ուրիշ հավատքի մարտիկ են, բայց միゃ կորնելիոսն է իր հաց մեջից, որ Աստվածապաշտը հավատում է, չնայած ինքն լեւրոմացի աղութում է։ Ու գիտեք ի՞նչ է ասում ինքն, «Քաստմա ես իմ ժողովուրդ թեին բարեկամներով, հարազատներով եկել ենք»։ Կանգնած պատրաստ լսելու։ Այսինքն սրտերը պատրաստ են որ լսեն։ Դրա համար երբ որ ճիշտ սիրտ կա, գիտեք ի՞նչ է տեղի ունենում։ Պետրոսը մի քանի բառ խոսում, ա անհավատ մարդկանց այտենց բան պատմություն ես չեմ լսել ոչ մի անգամ որ անհավատ մարդկանց խոսած Սուրբոկովը կգրթվեն Պետրոսը մի քանի բառ է խոսում գրվածան այնց ներքին ապաշխարությունն է գալի մոտները որտեղ սրտերը բաց ա ոչ ապաշխարության աղոտ կարեցին ոչ մի բառ ասացին բոլորը գրածա Սուրբոկինիչով բոլորի վրա բոլորը սկսեցին լեզուներով խոսել օտար գիտես ինչի որտեվ սպասումով են գրածա կանգնած ենք որ լսենք թե ինչ ես ասելու տիրոջ սպասումը տիրոջ հանդեպ mass-ական մկրտություն βերեց։ Սա շատ լուրջ է։ Ինչքան դու սպասումով գաս, ինչքան դու սպասումով գաս ես դասերին, այնքան այդեղ հրաշներ կտեսնաս, այնքան տերը կխոսա ել քո հետ, այնքան նշաներ կտեսնես, այնքան ինչ ասես կտեսնես երկնքից։ Ինչ օրհնություն, օծություն, ինչ, ել չեմ ասում որ շապատվա ընթացքում ինչքան մեծ հրաշներ կտեսնես։ Էս Հանդիպումները պարտահական չեն, երբ որ դու աշակերտի սրտով գառս ես դեր ուժով աշխատում քո հետ։ Հա, լրիվ բաներա փոխվելու դու ես զարմանաս։ Դրա համար խնդրում եմ դու քեզ այս 7 ամիսը առանձնացրու տիրոջ համար։ Այս օրերին գալուցել աշխատի sense ասեմ, էլի աշխատի, որ պատրաստվաս գազ։ Ամեն ինչ արա, հոգնած ես, ոչ է ուշքի չգաս մի մտի ներս։ Մի արի այդտեղ մտքեր եմ մի կողմ, չգիտեմ, մի քիչ հինգօպետ կանեմ արտանանամ քælpի գամ եւ այլե այս տարբերակներով։ Անտեղ դրսում թարմացին որ արծ չես է, եկելեմ այսօր պիտի իմը տանեմ։ Հա ու կտեսես ինչքան բանկ փողտի սիրելիս։ Ամեն։ Սпасումով ես գալիս ու պատրաստ ես լսելու ողջ ճշմարտությունը։ Մի կարևոր բան եល ու ես կաբարտեմ, հա։ Այ Դու պիտի պատրաստ դինես լսելու այն ամենը, ինչ որ ասվում է, անկամ եթե քո դուրը չի գալի։ Անկամ եթե դու ուրիշտեղ ուրիշ ձևով ես լսել։ Ինչ հաճախ գրում են՝ «Ախր Դու կես բանը ցենց ասացիք, բայց ես էս մարդուն եմ լսում, ինչ որ մեկին են ուղարկում, ինքը դաժե կարա հոկեվորը չլինի, հոկեբանալնի կամ ասենք չգիտեմ, ինչ որ մի հատ մենեջեր»։ Էսիշ մարդուն եմ լսում, որը ինքը էս բանը ցենց հասում։ Ինչ կասեք։ <K> Ակքը ում կողնորոշյալում լսես։ Դու կողնո, եթե դրան ասես, ու միան լսես, եթե դա ծուն, որը ընդունիեր ինչ որ ասում եմ։ Հա, դրա համար պետք է պատրաստ ես լսելու։ Մանրեր կան կարող ասես, բայց ես ուրիշ ձև եի կարծում։ Հա, եթե ուրիշ ձև ես ինչ որ բանը կարծում, սա ծած տեղ է, կարաս նամակ ուղարկես փուճուր, որ կարող կնենք, է սենց է։ Մենք դա քննենք, միգուցե դու շատ լավ բան լա� ես կարծում։ Միգուցե դա ոքնում է նրան, ոնց որ մենք ենք կարծում։ Հասկանում եք, պետք է մենք ազատ լինենք, բայց պետք է բաց է լինես ընդունելու։ Ամեն հարցը ثارս չկարծես, էլի։ Քեզինչ ասեն, դու ուրիշ բան կարծես, բան չես սովորի, դա կգնաստում։ Իսու ժամանակ կործանես, որը որ անիմաստ է։ Մոսկվայում այսքան գալ գնալ ու ժամանակ կործանելու։ Ամեն։ Փարկաստուն։ Փարք ծիրոջը, ուրեմն սпасումով եւ պատրաստ դինելու լցելու ողջ ճշմարտությունը, անգամ եթե այդ ճշմարտությունը չի համ պատասխանում քո իմացած ճշմարտությանը։ Պատրաստ եղի լսելու, սիրելես։ Մի գուցե քեզ բան ասվի, ասես, բայց ախորդա տենց չէր։ Համբերես մի ժամ հետո տեսնես, որ տենց էր։ Ա, չշտապես, ուղղակի միշտ ծած եղի, որ ասում են հենց սկզբից, ընդ որի լավ տենց է, հələ տեսնենք ո՞նց է տենց։ Այս սրտով եթե ընդունես, բոլոր նրանք նայev ովքեր որ մեզ դիտում են, հա, այս միշտ պատրաստ ծրտով թե դուք նայողներդ ովքեր որ նայելու եք, թե դուք որ стеղ եք ես ասեմ դեզ իրանք դեզանես մի քիչ շատ են դուք մոտ 150 160 է, կ իրանք 250 են բայց ոչինչ մենք բոլորը իրար հետ նույն ጢրոջ հետ ենք ամեն աստված օրշնի ամեն մեկից իրեններես երևի ժամանակ նայեկել որ հայտարարեմ մարանաթա հանդիպումները բացված ֆարք ጢրոջ է ֆարք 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 մեր աստծուն հարգաստուն ստարտը գնաց սիրելներս աջ ճիռոճնությունը ձեր հետ ես կկանչեմ ձեր դեկանին բայց ոչ թե կանչելը կդիմեմ մեր on-line նայողներին ու ասեմ որ այսքանով այս օրվա բացման խոսքը մենք ավարտում ենք այստեղ մենք կունենանք ուսանողների օգտություն քանի որ դուք այստեղ չեք մենք չենք կարող ձեզ օգնել ես աղոթում եմ որ ճիռոճությունը հիմա հփվի ամեն մեկիդ իրակ աշակերտական ուծության տակ ընդգնենք այն վարքանից, որ կնայեք ես այսօրվա դասը, հա, ասենց ասեմ։ Թող ուծված, օրհնված դինեք աստծո առանջնորդության մեջ դինեք եւ միշտ սպասումով նայեք դասերը ցերներես, Տերոջնի ամեն մեկիդ։ Ամեն։ Ամեն։ Փաթ տիրոջը